Այս ճանապարհի վրա ենք կանգնում։ Ճանապարհ չենք փակում։ Ճանապարհ չենք փակում։ Մենք խաղաղ ակցիան ենք անում։ Մենք ճանապարհ չենք փակում։ Ճանապարհ, Մենք ուղղակի այս երկրի ղեկավարից խնդրում ենք մեր գործարանը շուտ վերանայեն, բացեն, աշխատողները գան իրանց բնական հունով, աշխատեն, իրանց կարիքները կարենան հոգան, ուրիշ բան չենք ուզում։ Էդ էլ դժվար հարց չի, ինձ թվում է կարան որ ուզենան ամեն ինչը շուտ կարան անեն։ Արդեն 10 օր է, եթե 10 օրվա մեջ չեն կարում մի հատ գործ քննեն այս երկիրը, ուրեմն ինչ ասենք, ասեք։ Չենք անցնում։ Այս կանգնում ենք այս ճանապարհի վրա։ Սարգսյան ջան, բայց ասա, ում դիմենք վերևներից, Դիմել որ եք կարենան արդեն, դիմել ձեզ ենք, ձեր բայց պատասխանը ինչքան կտան։ Դիմել ենք, մեզի ոչ մի պատասխան չեն տվել, ասում են չգիտենք, չգիտենելով էլ բան չի լինի, ցավը տանեմ, արեք իրար ճիշտ հասկանանք։ Դիմենք, ում դիմենք, ասեք, ում դիմում ենք, ասում ենք չգիտենք։ Ինչ ա մնում անենք, կտրուկ քայլերի եթանք, որ հասկանան, նոր այս ժողովուրդը մտահոգված են, ախպեր, էլ տուն ու տեղ չգիտեն ինչ անեն, բռնենք մեր տները ծախենք, թողենք այս երկրից հետանք։ Էդ են ուզում։ Դա։ Որ չեն աշխատում, փող չկա, ուր դուց առնեն։ Էդան վարկ վերցեն, որ դուց փակեն, որ չեն աշխատում։ Վարկը։ Հիմնարկը չի աշխատում, վարկ էլ չեն տալի։ Հիմա միակ ճանապարհը պայքարելով մեր աշխատատեղերը բացելն է։ Էլի էս մարդիկ ինչ-որ մի չափ Неужели մի հատ մարդ կոնցերնին չկա, գա նույնն է։ մեզի պատասխան տա, տենա ինչ է ասում։ Պետք է պարտադիր իջնենք քաղաք կառավարության շենք, չեմ հասկանում։ Խեժ այս ժողովուրդը Հայաստանի Հանրապետության ժողովուրդը չեն։ Ժողովրդավար երկրում չենք մենք ապրում։ Սխալ բաներ չանեք, համ էլ չենք ուզում անենք, ասում ենք քո օրենքի սահմաններում լինի, բայց էլի օրենքի սահմաններում ոչ բան չի լինում։ Իրանց երևի դզում է, որ գնանք հրապարակ, կառավարության շենք, ճանապարհներ փակենք, որ նոր իրանք մոտիկանան մեզի, ասեն՝ խի եք անում, ինչի համար եք անում։ Քաղաքացի էլ մենք ենք, մենք ուզում ենք գանք մեզի լսեն, մեր հարցին պատասխան տան։ Ասեն ժողովուրդ ջան, չլինեք ճանապարհ փակելու, այս 2 օրը կլինի կամ 5 օրը կլինի։ Ոչ թե մեզ ինենց վիճակի մեջ գցեն, որ ստիպված արդեն պետք է անօրինական քայլեր Էլ հենց իրանից է, Նիկոլ Փաշինյանից է դուս եկել, եթե չէ Հայաստանում այդքան այդպես բան չի եղել։ Դրդելով ժողովրդին հանելով ոտի։ Երկրի ղեկավարը կա, այդպես ճանապարհներ էր փակում, դարավ երկրի ղեկավարը, մի դուր է գալի, մենք էլ պետք է տանք փակենք։